Ծանր իրավիճակ է ստեղծվել Մեծ Բրիտանիայի մի քանի շրջաններում, որոնք տուժել են հորդառատանձրևներից, դրանց հետևանքով առաջացած ջրհեղեղն արդեն հասնում է մայրաքաղաք Լոնդոնի։ Ափերից դուրս է եկել Թեմզա գետը, վարչապետ Դեյվիդ Քեմերոնը, որն աղետի հետևանքով հետաձգել է մերձավոր արևելք կատարելի կայցը, հայտարարել է, որ իրավիճակն Անգլիայի հարավում և Ուելսում ավելի կվատանա։ Դեկտեմբերից չդադարող անձրևների հետևանքով մոտ 10,000 տուն է հայտնվել ջրի տակ, հազարավոր բնակիչներ տարհանվել են։